Alat mine așa. Bărbat! Doamne, bravo! Bravo, bravo! Doamna! Șat, doamna! Hai tu! Hai să se Gino, get out of here! De Arbat! Va Giro! Thank you.
Forcți bazile. Ce? Ես միշտ ծայս կգա կորոշ եք իրար հետ։ Չէ։ Մոտիկ սակ։ Մոտիկ նարեք։ Մոտիկ սակ։ Հայքետի չիլով, նայելով իրար։ Ահա, նայելով։ Ներս մտի սակ, մեջտեղ մտի։ Այտենց։ Ահա։ Գնաս մոտիկը լե։ Մոտիկ։ Մոտիկը տե։ Ապրես։ Սակ մոտիկ։ Գերազան սակ։ Այո, դա իրան ստա սակ։ Նա տեղափոխվես կո, մնա հետ գծից գոլորը։ Տեղափ Մինասյան, տեղափոխվես կո։ Բավ, նան մոտիկը լե։ Մեջտեղի խացող այդ մոտիկ։ Ահա։ Ապրես լյով, լյով, բայց 1-2 արա։ Վրեն, վրենը տեղ։ Ահա, կայնան խացողներով։ Մոտիկացի սակ, ձախը թագելով սակ։ Սակ քես հետի շտում։ Երկարա խփում հետի ջան։ Վրեն սակ, ձախը թագելով։ Արա Մինասյան, արված։ Լավն է, բրավո, լավ է, ապրես։ Նարեք տուր պասը։ Նայինք սակ։ Եկո իրան քարշում են հետի ջի, գնա վրեն, հայ քթի մեջտեղ, հայ։ Շատ ուտացող։ Գնա մեջտեղ, հետի ջի, հայ, հետի մարդը։ Նարեք, գոլը երկի է։ Այո, հերոն ապե։ Գոնա լապա գնա սակ Այրա նորի նորի աննա արիստե լապա ստուրնա անմարդիկ մեզ յո կպտելու սակ կպտելու ստի շետա շարժում եք հատ քողուժե նայ նայ քողուժե արի հայ հանգիս հանգիս բրավո Արի նարեկի վրա գոնա։ Ապրես, ներս մտի գնդակով։ Ուր։ Ուրինը։ Խացին, ոչինչ, ոչինչ, խացին։ Նորմալ է։ Խաթ, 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 լավ, լավ։ Գո։ Ահա։ Գո։ Գնդակին է, իրան չես քրկում։ Բաչկա, սա բաչկա, հորացի, դավա։ Ատա կարգտին դի, կարգտին դի գնդակը։ Կար, մեջ կետեվից։ Գտի։ Գո, մեկ, արի նայ։ Շատի, մոտի քրաչոտ է։ Հովա, սակ։ Մոտի։ Էլի։ Էլի։ Ապրես։ Ամա գերազան։ Դավ, դավ, մոտի շամը։ Լասյա ջան, ազի։ Ապրես։ Այտակ է։ Ազի։ Հայ փոստարա, հայ փոստ գլորինալ, գլորի, դու սարի գնդակով, մարդ նա առաջ բացի։ Մեկ հետ տանում։ Գնաթի։ Ապրես։ Լավնա։ Գո։ Շատ լավնա։ Գո։ Գո, ապրես։ Հայ քո, այս էս մի խալ, գարա, փոստարա, ինչ անում ես, փոստարա։ Ե։ Դու խավ, դավայ։ Լավ, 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 ես։ Դավայ, դերեք, դավայ։ Գնաց, միջե մոշ, գնաց։ Ստեղ տալու, հայ։ Հայ կստեղ տալու, հայ։ Հայ։ Այդո։ Ոտը մծրու տակը։ Արա, այնար, այդո։ Արա, գարա, սա գործողությունները չար։ Սենց լայն։ Առաջ են այի, ուժը տու, հետ գնա։ Այստեղ։ Հետ գնա, դի գնդակը հետ։ Հետ։ Հետ գնա, նայ։ Ես։ Դեպինե։
Porti, porti! Gelori! Gelori Engin! Hei, Teracho! Sake! Nar! Motik! Barbar Sali! Motik! Hei, Nara! Arash, Minasyan! Լավ շուտ։ Լավ, նարեկին գտի լավ։ Հարակարա։ Հրե սակ, հես գնումա գնա, ձախը թակելով։ Հրե սակ, Մինաս գնաց։ Սակ։ Հետի չանք, հետ։ Լյով, ներգացի, լյով։ Նարեք, հայքա։ Արակ լյովիկ։ Գլարի։ Հանակարա։ Ուժդի նար տալում է։ Ժող գնա որ խփես։ Մեն հանգիս։ Հլարինա, նար արի առայ, սակ։ Գնա գից է։ Արման։ Լավա տղես, լավա, իչանք լավա։ Հայ գև կարա խփելով։ Լով դու ես։ Սաղա լով ջան։ Մեն հանգիս։ Այո, մեկա, լյով։ Գնա։ Այո։ Սակ գնա։ Հրաչո հետ։ Սակ։ Կպի։ Ալա սակ քո կպի դնտոք։ Լյով ջան, մի քիչ արագ, դարա, շուտ դիր, էլի։ Լյով հետևը մնա։ Հայ գալու ամոտը թերում, գնա հայ։ Ես եկրը։ Ատվարոտը գետի սա։ Հաղում ենք։ Սանը դաշտը։ Մեկ աշտը։ Լատ, Մինասյան։ Գնա։ Ես
Yo, hayte bata. Nar gna, nar gna ite nar. Ay sar. Gna nar. İçer, içer, içer. Yo. Nar geta sesi çoğes tane. Lısar. Gna, gna. Yos. Gna vor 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 g
Bace mi aci, bace! Are gușadi! Ișan, Ișan! Ova, ova! Hagelo! Are zvon tenkel, spasul mara! Gotic, gotic! Ara bacun! Ara bacun! Capieni ușere! Ari! Gago! Neca, tu regi ușor. Alex, charge me! Dog! Alex, give it up! Հիմա ով է եկա։ Ոհ, հիմա ով է եկա։ Հաշ պարո զախը, հազանյան ալեն։ Ալեն, իստեղ։ Շիրոն, հաշ պարո զախը, հազանյան ալեն։ Ալա, դա ակնա։ Հաջ։ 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 Ալ
Araş depi, hep çıtas, araş depi, hep bir araş. Araş. Vay, başı, başı. Arutun ya, kaga. Arutun ya, kapı var o ti. Stapes, ales. Միքիչել գնա, տղես, Արարատ ջան, երկու քայլի հետ գնա, տղես, գնա, Արարատ, երկու քայլի հետ արի, ահա, հաստը պեկի ար, ուզի, արեք, ուզի, կագո եսկոմ, կագո, Robi gusta. Gusta? Gusta Allen gena Allen. Allen. Ara Mehmet Can da abi. To, au da, tagay, au da. Va, che tari mi. Che tari. Her chi maptes. Ar meshi YouTube. Ase zu. Gena ki na Allen. Best. Ara tin ara. Ara mi kuresen, dashman es ariste. Հայց ու պայ, լավ կտա։ Արիստ է արա։ Արեն գսկ քո գոնե սանի մեջ։ Մհերո, մհեր, գնա մեջտեր, մեջտեր գնա, քոտը։ Այդ է կայնի, հետ, հետ, վերջի մարտը։ Սուրո, օդի, մա, քիչ է վերջ։ Արա քելի։ Ինքերո, ինքերո։ Մոտիկ, մոտիկ! Եկար, եկար! Մհեր ուշադի, մհեր ուշադի! Ապրես! Ավակյան, ավակյան! Երորդը Ro, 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 Հաստեղը, Ջիրո, ուշադի, Ջիրո! Նար, ուշադի, բալես, ուշադի! Ապրես ար, միատեղ! Լեն, լեն, ուշադի! Ռոբի կուրես! Լավ է, գնտակ ստացյան! Նա, նա, խլելու, խլելու, հրեն, նա! Նար, արի, նար, արի! Ու գնա միջ եմ էր! Հանգիս, հանգիս! Ապրեք լավա, ջիտ, գերազան, ջիտ! Գնա, Սաֆարյան! Սաֆարյան, պասըր, բալիս! Հոբ, մերնա, վերցրա! Ուզի, Սաֆարյան! Ում, Հոբ, ում! Նա թաղա, դեպի առաջ բալես, արի, արի աղկրես, ավայ գնա, միջ է վերջ, էրի կրլի արա, գնա սրմի, հետ արի, մերնա, արա, ռով, ռով, ուր, գնա անդեղ, հանգիս, պաս բալես, պաս կազա, պաս, տաստի, գերազան, այս գիտը չանքին արա, այս գիտը չանքին Ջիրո ապրես, հանգիս նարս, հանգիս եստանս, հանգիս եստանս, հանգիս եստանս, հանգիս եստանս,
Rob, Ari, Eli, Rob. Haga, Eli, Rob. Haga, Eli. Hai, stai, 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 Zirjan, gna motik de. Narek, narek. Az. Da. Na, Ruzi, Jiro, Khaga. Vicevet. Apre, zinke te nara, linke gna. Gna, nara, gna. Presa, piate, heli, ape, nara. Ara, aristo. Ora se minke duhol gose. Ji, tu khamari gna motik gose, khagar kenen. Să apariam vazi! Hei, gnați din! Dale, dale cu șadi! Hei! Ichan, Ichan! Gnați! Ala, gara, nas!
Na, ușați pasă ceasti, ușați, oprind tăgă, n-a prins Gazarian ce. Moti! Rămâne! Eli, gândea! Mama, duhăm, gândea! A prins! Spaso! Ari, moti, ce ceasti, chezara? S-a părea în teret! Dar exact! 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 Aici unde? Ji, gelează, stara! Aici unde ai netuși, îndruța! Apelea! Rob! Angist, direct, Jan, angist, angist. Nar, ușadi, nare, ușadi. Nare, că e n-a cohat, nare, nare. Nare! Rob, moti. Moti. Da, parian, gna. Nare! Mice verge! Gna, mice verge! Angu, gaza, nu tu te-ai. Gina, gina, pasă tu de. Apre să anchi unai, gina. Oba. Pași tu! Rob, ușa din hecte, Rob. Rob, până n-ai. Rob. Banșca, n-ai. Dar vă nu banșca, ha? Na. Nar, gna, gna, mi-i fi cearaș, narec, arunc. Rob, ușadi! Rob! Vre! Arat, ari, bale. Gazarian, ja, haga, lava, imta, Robic, to gna, Robic, to gna! Na, na. Nare, gna! Arbat! Vai, giro! Arăș, nu lope. Arăș, nu mă tuma ima. Mina si te rei tuma. Arăge, da, vai, mă tac tens. Si. Da, arbaș, ce pe, da, vei da. Da, mă vorbim. Da, vai, te rei, Jean. Da, mi-i hopi. Da, mi-i hopi, stop, stop, Eli. Da, are. Are, cura e ti. Are. Arek! Gena! Abai, da, ușadi! Da, gena! Da, ușadi, da! Gena! Arbat! Arbat, gata, Ari! Ari, e, Ari, tehet, Ari, tehet! Yo, motic, yo! Motik, motik nas. Ja,
Yo,
Nacho! Nacho! Arman, Arman, gândaki gândai, hamatso gândai! Gândai, nesmă, nu te gândai! Gândai, gândai! Eli! Eli! Gândai, gândai! Iop! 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 Yo, bana ne güzel bu arkadaşlara. Fresak. Apçe hay. Hayko. Ne kilo hiç sapum. Hey diyorum. Yes. Yo hatso gat yo. Na sak, koyulan sak. Nar vren nar. Vren. Yo. Mitta şu fayi. Hai, tu ești, hai! Yo! Narmotic, car, calelu! Narmotic, car, calelu! Narmotic, car, calelu! Nar, ari, nar! Arma, bost, picandez! Motikia! Mena, meca, larac! Chiaș, tu ești! Chiaș, tu ești sau te Arma, tu ești! Acara, caraz! Da, peli, nar! Scorțele, scorțele! Stavi, capi! Arbatara sac. Elina. Aki, urke ka aki.
ჩუნეს დიარა გნა გნა ეტინა შეფერწა ვაჩეს გნა აპეს გნა გნა ანგის ბაშ ანგის ბაშან მეჰეთ უზი ვაჩი ბაშ ვაჩი მარიან უზი
Telefon aldı. Bren, bren, bren. Kumarya. Ari tak, ari. Zatra. Buket aldı. Va, c'è tale. Alala. Va, c'è, va, c'è, va, c'è. Vače, kane, staga. Alala. Baba yape. Shadi etingri. Ali kami. Basta tak basa. Gari, gati. Basta Mina, so der war Mina. Mina, sali meste. Meste go Mina. Vače, unes, vače, vače. Ok. Milazi, Milazi, su! Su, Can, lıfak abi! Paso, paso! Ağlık, ağlık, ağlık! Yine Harun Menna! Harun Cunyan, Menna! Kavarrat! Bazi, arbatara, arbatara. Gel bakalım.
Ერთი, ა, დავო იმეშკეთ, დავო ნობა, დავო იმეშკეთ. Рек, рек, курка акек сагас, мокте. Давай, Эрач. Артурик. Артурик, баг, курка акек это. На, жир, вратарь на тавлю, жир, гна, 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 блин! Блин! Апрель! Giro gnarči tu si giro giro uzi giro uzi kainaces da ale ke tsara giro ibra da heta da si alen aces es las ko khatsov na motikia tsuma vasme kainasas apres kainasas trias apres kainasas ro barra ro barra ni Апрес, апрес. Да, да, гиндак байт. Роб, гнак, ци, роб! Шоу! Давай, сын, мати! Давай! Ломни, арай, гаси! Анна, да, бичеве! Ana Ana Ай, гинет. Ай, гинет.
Mi ha tolto noi. Ci sono. Ale! Arma, esci te de Bormos. Ma per volete? Ha voli. Adesso non dolci. Ha sopra, vedi. La signora Salma. Uno. Si va a fare. Давай, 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 давай,
Ne, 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 ne